Եթերում Ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Ի պատասխան որոշ լրատվամիջոցների կողմից շրջանառվող այն տեղեկությունների, թե իբր Կապանի Փելասարը հանձնվել է Ադրբեջանին, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ Սյունիքի մարզի Փելասար կոչվող տարածքում դիրքային փոփոխություն տեղի չի ունեցել, և Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը շարունակում են իրականացնել պետական սահմանի պահպանությունը նշված հատվածում։ Հայաստանի 9 համայնքներում, Շիրակի մարզկենտրոն Գյումրիում, Սյունիքի մարզի Գորիս, Մեղրի, Տեղ, Տաթև համայնքներում, Տավուշի մարզի Դիլիջան քաղաքում, Արագածոտնի մարզի Շամիրամ համայնքում, Արմավիրի մարզի Ֆերիք համայնքում և Լոռու մարզի Ֆիոլետովո համայնքում ավարտվեցին թիմ ընտրությունները։ Խոշորացված համայնքներից մեծամասնությունում ընտրություններն անցկացվում էին համամասնական ընտրակարգով։ Ընտրություններին մասնակցել են դրողների 33%-ը։ Մանրամասները տեսանյութում։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների անցողի քշեմը հաղթահարած ուժերն արդեն հայտնի են։ Ինչպես միշտ ընտրություններում համար պայքարեր ընթանում իշխող ուժի և ընդդիմության ներկայացուցիչների միջև, յուրաքանչյուրն օգտագործում էր իր հնարավոր ներուժը ընտրություններում հաղթանակի հասնելու համար։ Այս անգամ ևս ընտրություններն անցան լարված մթնոլորտում։ Կենտրոնական ընտրական հաստաժողովի տվյալներով Սյունիքի մարզի Տաթև համայնքում ընտրողներից քաղաքացիական պայմանագրի օգտին իր վստահության քվեն է տվել 1281 մարդ, Տեղ համայնքում 1530-ից 812 ձայների տարբերությամբ կրկին հաղթել է քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչը, Մեղրիում հաղթել է հանրապետություն կուսակցությունը 42.8%-ով, քաղաքացիական պայմանագիրը ստացել է ձայների 32.8%-ը։ Մակերեսային են և ուղագից մեր պատկերացումները հաղթանակի ու պարտության մասին։ Որևէ համայնքում, որտեղ պարտվել է ԿՊ-ի թեկնածուն, հաղթել է ԿՊ-ն, իր նոր քաղաքական մշակույթը արմատավորելով, արժեհամակարգային նոր սկզբունքներով երկիրը կառավարելով։ Հարգաժան թիմակիցներ և հարգելի ոչ թիմակիցներ, հարգելի բարեկամներ, մենք ապրում ենք նոր Հայաստանում։ Այս ընտրությունների ընթացքում, սակայն, ևս ընտրախախտումներ են գրանցվել։ Ընդդիմությունը հավատարի մնալով իր հին գործելավոճին կրկին անցավ ընտրակեղծ արարության։ Գյումրիում նախընտրական արշավի և քվեարկության ընթացքում առերևույթ ընտրական կամ ընտրություններին առնչվող այլ բնույթի հանցավոր արարքների վերաբերյալ ստացվել է 20 հաղորդում կամ ահազանգ, որոնցից երկուսը եղել է մինչև քվեարկության մեկնարկը։ Ընտրախախտումների բազմաթիվ դեպքեր են արձանագրվել նաև Սյունիքի մարզում։ Շորնուխում հանձնաժողովի նախագահը կնիքը երեկոյան անտուն էր տարել, առավոտյան վերադարձրել։ Քաղաքացիական պայմանագրի Գորիսի շտաբում տեղեկություններ են ստացվել, որ Հայաստան դաշինքը ընտրակաշարքի փորձեր է արել։ Ուստի շուտով մեծ թվով քրեական գործեր կլինեն, իրավապահ մարմինները նյութեր են նախապատրաստում և կան հարուցված քրեական գործեր։ Բայց ձորը ևս անմասն չի մնացել սրանից, այստեղ արդեն կան ձերբակալվածներ։ Ընտրախախտումների շարքը շարունակելով Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի հոր Գագիկ Արուշանյանի դեմ քրեական գործ է հարուցվել ընտրակաշարք բաժանելու համար, դատարանը թույլատրել է խուզարկություն անցկացնել։ Այնուամենայնիվ Գորիսում հաղթեց գործող քաղաքապետ կալանքի տակ գտնվող Արուշ Արուշանյանի գլխավորած Արուշ Արուշանյան դաշինքը։ Ըստ օրենքի, եթե ընտրություններում հաղթած թեկնածուն մեկ ամսվա ընթացքում ազատության մեջ չհայտնվի, ապա նա պետք է հրաժարական տա, իսկ պաշտոնը կզբաղեցնի այդ նույն կուսակցության մեկ այլ անդամ։ Իսկ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանրապետության մեծ քաղաքներից հաղթել է նաև Դիլիջան քաղաքում։ Ինչևէ, համայնքներում ավարտվեցին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ հաջորդը կլինի նոյեմբերի 14-ին և դեկտեմբերի 5-ին։ Արդյունքում Հայաստանում կձևավորվեն թվով 79 համայնքներ։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Տեղի է ունեցել աշխարհահռչակ հայազգի ճարտարագետ Ալեքսանդր Քեմուրջյանի 100 ամյակին նվիրված Քեմուրջյան 100 գիտաժողովը։ Այն համարվում է գալիք տարի Հայաստանում անցկացվելի գիտության և արվեստի միջազգային Ստարմուս 6-րդ փառատոնի մեկնարկային միջոցառումը։ Գիտաժողովին մասնակցել է նաև Ալեքսանդր Քեմուրջյանի որդին Վլադիմիր Քեմուրջյանը։ Կան ինժեներական հանճարեղ լուծումներ, որոնք դառնում են խորհրդանիշ, օրինակ Լեոնարդո Դավինչիի նկարները, Թոմաս Էդիսոնի էլեկտրական մեքենան, Կորոլյովի հրթիռը, Սթիվ Ջոբսի մագնիտոշը և Ալեքսանդր Քեմուրջյանի լուսնագնացը։ Սրանք Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի խոսքերն են աշխարհում առաջին լուսնագնաց հայազգի գյուտարար Ալեքսանդր Քեմուրջյանի ծննդյան 100 ամյակին նվիրված գիտաժողովի ընթացքում։ Նախագահն ընդգծում է իր համար մեծ պատիվ է բացել Քեմուրջյանին նվիրված գիտաժողովը։ Այսօր պատմության հորիզոնտների միջով անցնելուց հետո
Երբ որ չկա խորհրդային միությունը, երբ որ չկա խորհրդային միության և միացյալ նահանգների պայքարը, դիեզերքում, մնացել են գործեր և անուններ, որոնք մարդկության հետ են լինելու հարյուրամյակներ և հազարամյակներ. Եվ այդ անուններից մեկը Ալեքսանդր Թեմուրճյանի անունն է. Արմեն Սարգսյանը հիշեց տարիներ առաջ Բոլոնիայի համալսարան կատարած իր այցը, որտեղ նրան ներկայացրել են Կիլիկիայից մինչև Արցախ ընկած պատմական Հայաստանի տարածքը և 1961 թվականին ստեղծված մի քարտեզ, որտեղ մանրամասն նկարագրված է եղել հայկական պատմամշակութային հոգևոր արժեքները։ Քարտեզի հեղինակը մեկ այլ տաղանդավոր հայ գիտնական է՝ Երեմիա Քեմուրջյանը, որը հնարավոր է ազգական է Ալեքսանդր Քեմուրջյանին։ Քեմուրջյան ազգանունը շատ առանձնահատուկ է։ Եվ ես կարծում եմ իրական դա մի ընտանիք է, սկսած Երեմիա Քեմուրջյանից, որ Կոնստանտինոպոլսում կամ Ստամբուլից այդ հսկայական աշխատանքը կազմակերպել է, ղեկավարել է, այսինքն եղել է մեկը, որ հոյակապ տաղանդ ունեցող անձնավորություն է եղել, և գուցե այդ տաղանդը կամ գենետիկորեն տեղափոխվել է միջև Ալեքսանդր Քեմուրջյան։ 2022 թվականի սեպտեմբերի 5-ից 10-ը Հայաստանում տեղի կունենա 50 տարի Մարսի վրա խորագրով Սթարմուսի 6-րդ փառատոնը, որը նվիրված կլինի Մարս մոլորակի վրա խորհրդային Մարս 3 սարքի վայրեջքի 50-րդ տարեդարձին։ Իդեպ, Մարս 3-ում է գտնվել Ալեքսանդր Քեմուրջյանի մարսագնացը։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Արվահագն Խաչատրյանի խոսքով նմանատիպ միջոցառում կազմակերպելը մեծ պատիվ և պարտավորեցնող է։ Տեխնախագահական կառավարությունը Պարոն Իսրայելյանը Սթարմուսի նախաձեռնող խումբը կաշխատենք անել այնպես, որ չամաչենք այդ միջոցառման համար և ներկայանալի լինենք։ Սա այն միջոցառումներից է, Հայաստանը աշխարհին ներկայանալու, որը լավագույններից է։ Նախարար Խաչատրյանն ընդգծում է, մենք պետք է աշխարհին ներկայանանք որպես բարձր տեխնոլոգիաներով և ինժեներական մտքով հայտնի երկիր։ Նպատակը մեկն է, որպեսզի մեր երիտասարդ ծերունդը այլ միջավայրում մեծանար, այն միջավայրում, որը բարձր տեխնոլոգիաներ են, որտեղ ինտելեկտ է հարկավոր, որտեղ գիտելիք է հարկավոր, այն որ մենք ասում ենք գիտելիքային տնտեսություն, ի նկատի ունենք սա։ Համաժողովին մասնակցում էր նաև Ալեքսանդր Քեմուրջյանի որդին Վլադիմիր Քեմուրջյանը։ Միջոցառման ընթացքում տեղի ունեցավ նաև Ալեքսանդր Քեմուրջյան 100 նամականիշի մարման հանդիսավոր արարողությունը, որն իրականացրին ԿԳՄՍ և ԲՏԱ նախարարները, Հայ Փոստի գլխավոր գործադիր տնօրեն Հայկ Կարապետյանը, Սթարմուսի տնօրեն Գարիկ Իսրայելյանը և ֆիլատելիստների հայկական ասոցիացիայի նախագահ Հովիկ Մուսայելյանը։ Աննա Ղազարյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Իսպանիայում Հայաստանի դեսպանությունը հայտնում է, որ հաջորդ տարի իսպանյան դիվանագիտական ներկայացուցչություն կբացի Երևանում։ Այս մասին հայտարարել է Իսպանիայի արտաքին գործերի, Եվրոպական միության և գործակցության նախարար Խոսե Մանուել Ալբարեսը։ Հոկտեմբերի 18-ին արժանախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լյուոնին։ Ալեն Սիմոնյանը երախտագիտությամբ հիշատակել է Ֆրանսիայի խորհրդարանի զույգ պալատների կողմից Արցախի դեմ ադրբեջանաթուրքական ագրեսիան դատապարտող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության վերաբերյալ բազմաթիվ բանաձևերն ու կոչերը և արդեն իսկ թվով 4-րդ պատվիրակության Հայաստան և Արցախ այցելությունը։ Արժանախագահը կարևորել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերջնական ու արդարացի լուծումը և Արցախի ինքնորոշման իրավունքի վրա հիմնված կարգավիճակի ճանաչումը։ Ֆրանսիայի դեսպանն էլ պատրաստակամություն է հայտնել հետագա գործունեությամբ նպաստելու ԱԺ-ի հետ ձևավորած ամուր գործակցության խորացմանը։ ԱԺ ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի այսօր հրավիրած նիստը հետաձգվել է։ Օրակարգում հաշվեքննիչ պալատի անդամի պաշտոնում ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից ներկայացված Եղիշե Սողոմոնյանի թեկնածության հարցի քննարկումներ։ Թեկնածուն առողջական խնդիրների պատճառով նիստին ներկա չի եղել։ Հարցի քննարկման համար կհրավիրվի հանձնաժողովի արտահերթ նիստ։ Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ռուս-հայկական միջտարածաշրջանային 8-րդ համաժողովի մասնակիցներին ուղված ողջույնի խոսքում նշել է, որ երկու երկրների միջև ստեղծվել է բովանդակալից երկխոսություն և տարբեր ուղություններով արդյունավետ գործակցություն։ Ռուսաստանի և Հայաստանի հարաբերությունները, որոնք հիմնված են բարեկամության և փոխադարձ հարգանքի բազմադարյան ավանդույթների վրա, կրում են դաշնակցային բնույթ։ Ռուս-հայկական կապերի զարգացման գործում նշանակալի դեր է խաղում միջտարածաշրջանային կոոպերացիան, որը թույլ է տալիս իրականացնել փոխշահավետ նախագծերը տնտեսական, սոցիալական, ենթակառուցվածքային, հումանիտար և բազմաթիվ այլ ոլորտներում, ասվում է հեռագրում։ Պուտինը կարևոր է համարել, որ համաժողովի շրջանակներում Հայաստանի և Ռուսաստանի պաշտոնյաները, հասարակական կազմակերպությունները, ակադեմիական, փորձագիտական և գործնական շրջանակները կկարողանան փորձի փոխանակում կատարել, քննարկել երկկողմ օրակարգի հարցերը և նշել հետագա համատեղ աշխատանքի ուղիները։ Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը հեռախոսազրույց է ունեցել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահ Պիտեր Մաուրերի հետ։ Նրանք կարծիքներ են փոխանակել աշխարհի տարբեր շրջաններում ճգնաժամերի արձագանքման, այդ թվում Արցախի ներքին հակամարտությունների հումանիտար իրավիճակի վերաբերյալ։ Նրանք պատրաստակամություն են հայտնել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում հետագա արդյունավետ գործակցության համար։ Հարավային Կովկասում և Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄՀ-հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը կայցելի Երևան, Թբիլիսի և Բաքու։ Այս մասին հայտնել է նա, նշելով, որ Եվրամիությունը ներգրավված է իր գործընկերների հետ աշխատելու բարգավաճ և խաղաղ Հարավային Կովկասի համար։ Եղարքունիքի մարզներ խուժած ադրբեջանական զինված ուժերը կառուցել են մեծ պատվաստաններ, կուտակել են մեծ քանակությամբ վառելափայտ, բետոնապատել իրենց դիրքեր տանող ճանապարհները, ահազանգում է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ընդգծում, որ ադրբեջանցիների ակտիվությունը վերջին շրջանում շեշտակի է մեծացել։ Ավելին, շարունակում նոր ճանապարհների կառուցումը դիրքերում ավելացրել են զինծառայողների քանակն ու սպառազինությունը։ Անընդհատ կատարում են դիրքային ամրացման և ինժեներական ակտիվ աշխատանքներ, նշում է Թաթոյանը, շեշտել որ խոսքը Հայաստանի ինքնիշխան տարածքում ադրբեջանական անօրինական տեղակայման ու հանցավոր արարքների մասին է։ ՄԻՊ-ը հայտնում է, որ նրանք ֆիզիկապես ներկա են հենց այն հողատարածքներում, որոնք պատկանում են Հայաստանի քաղաքացիներին օրինական փաստաթղթերով հաստատված իրավունքներով։ Թաթոյանը կրկին ընդգծում է, պետք է անհապաղ սկսվի Հայաստանի սահմանների շուրջ անվտանգության ապառազմականացման գոտի ստեղծելու և ադրբեջանական զինված ծառայողներին մեր գյուղերի հարևանությունից, համայնքների միջև ճանապարհներից անհապաղ հեռացնելու գործընթաց։ Անցնենք միջազգային լուրերին։ Թուրքիայի իշխանությունները կգնեն ռուսական Su-35 և Su-57 կործանիչները, եթե ԱՄՆ-ն սառեցնի F-16-ի վաճառքը F-35-ի սառեցումից հետո։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի պաշտպանական արդյունաբերության վարչության պետը։ Ավելի վաղ Ռուսաստանի ռազմատեխնիկական գործակցության դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայևը ևս նշել էր, որ Մոսկվան կարող է թուրքական կողմի հետ բանակցել կործանիչների վաճառքի վերաբերյալ։ Նա հավելել էր, որ դա տեղի կունենա, եթե Անկարան որոշի դրանք գնել։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Աֆղանստանում իշխանությունը զավթած Թալիբան արմատական շարժման անդամներն արձագանքել են Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մերձավոր արևելքից Իսլամական պետության ահաբեկիչների Աֆղանստան ներթափանցման մասին հայտարարությանը։ Թալիբների ներկայացուցիչը նշել է, որ նման գործողություններն անհնար են։ Նա ևս մեկ անգամ ընդգծել է, որ արմատականները թույլ չեն տա երկրի տարածքում ԻՊ-ի գործունեության զարգացում։ Ավելի վաղ ԱՊՀ երկրների հետախուզական ծառայությունների ղեկավարի հետ հանդիպման ժամանակ Պուտինը մտահոգ ուներ հայտնել Աֆղանստանում տիրող բարդ իրավիճակի կապակցությամբ։ Հյուսիսային Հոսք 2 գազատարը պատրաստ է գործարկման, հայտարարել է Մեծ Բրիտանիայում Ռուսաստանի դեսպան Անդրեյ Կելինը։ Դիվանագետի խոսքով այժմ սպասում են Գերմանիայից շահագործման թույլտվությանը։ ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Լոյդ Օստինն առաջիկա շաբաթում սկսում է իր այցը Եվրոպա և Վրաստան, որտեղ ժամանել է 2 շաբթի հոկտեմբերի 18-ին։ Օստինը Թվիթերում գրել է, որ Միացյալ Նահանգները հանձնարու է օգնել Վրաստանին նրա պաշտպանունակության ամրապնդման հարցում։
Վրաստան կատարած այցի ընթացքում Պենտագոնի ղեկավարը հանդիպում կունենա նաև երկրի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի և պաշտպանության նախարարի հետ, կքննարկի ԱՄՆ-ի և Վրաստանի գործակցության, գլոբալ անվտանգության և տարածաշրջանային այլ հարցեր։ Վրաստանից հետո Օստինը կայցելի Ուկրաինա և Ռումինիա, իսկ Եվրոպա այցը կավարտի ՆԱՏՕ-ի նախարարական հանդիպմանը մասնակցությամբ, որը տեղի կունենա Բրյուսելում։ Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարար Պրիտի Պատելը հայտնել է, որ պատգամավոր Դեյվիդ Էյմսի սպանությունից հետո միջոցներ կձեռնարկվեն մյուս խորհրդարանականների անվտանգությունն ապահովելու ուղղությամբ։ Պրիտի Պատելը տեղեկացրել է, որ հարցը քննարկվել է խորհրդարանի խոսնակների, ոստիկանության և անվտանգության ծառայությունների հետ։ Հիշեցնենք, որ Դեյվիդ Էյմեսը դանակահարվել էր հոկտեմբերի 15-ին, սպանության կասկածանքով ձերբակալվել է 25-ամյա մի տղամարդ։ Ոստիկանությունը հարձակումը որակել է որպես ահաբեկչություն։ Հոկտեմբերի 18-ի առավոտյան հրդեհ է բռնկվել Քուվեյթի Ահմադի նավահանգստի նավթավերամշակման գործարանում նավահանգիստ, որը գտնվում է երկրի մայրաքաղաք Էլ Քուվեյթից դեպի հարավ։ Նշվում է, որ նավթավերամշակման գործարանի բլոկներից մեկը, որտեղ տեղի ունեցել բռնկումը, լիովին մեկուսացված է։ Պատահարի վայրում աշխատում են հրշեջ բրիգադները։ Նշվում է, որ հրդեհը չի ազդել գործարանի աշխատանքի և հումքի վաճառահանման գործառնությունների ընթացքի վրա։ Ձեռնարկության աշխատակիցներից ոչ մեկ չի տուժել։ Հոկտեմբերի 18-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 283,183 դեպք, որոնցից 254,932-ն առողջացած, 5,805-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 21,212 պացիենտ։ Այսպիսով 3 կատարվել է 11,204 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1,192 նոր դեպք։ Ունենք 996 առողջացած 27 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1,234 է։ Thank you.